Ներկուսակցական քարոզարշավի շրջանակներում Նիկոլ Փաշինյանն այցելել է Լոռու մարզ։ Խաղաղության կամուրջ նախաձեռնության կլոր սեղանի հայաստանցի մասնակիցներին ընդունել է Հիքմեթ Հաջիևը։ Ադրբեջանը Հայաստան կմատակարարի 887 տոննա դիզելային վառելիք։ Նարեկ Մկրտչյանը Միացյալ Նահանգներում հանդիպել է Ջորջթաունի համալսարանի ուսանողների հետ։ Հակամարտությունը չի կարող լուծվել առանց Մոսկվայի համար անվտանգության երաշխիքների՝ Լավրով։ Ռուսաստանն ու Ուկրաինան գերիներ են փոխանակել 175-ը 175-ի դիմաց բանաձևով։ Օդեսայում ռուսական օդային հարվածի հետևանքով երկու մարդ է զոհվել, կան վիրավորներ։ Եթե Իրանի հետ գործարքը չկայանա, ռազմական գործողությունները կվերսկսվեն՝ Թրամփ։ Վենսն Իսլամաբադում բանակցություններ է վարել Պակիստանի վարչապետի հետ։ Իսրայելը շարունակում է հարվածներ հասցնել Լիբանանին։ Միայն երկու պետություն է գումար վճարել Թրամփի նախաձեռնած խաղաղության խորհրդին՝ Reuters։ Չինաստանն ու Հյուսիսային Կորեան պայմանավորվել են ամրապնդել ռազմավարական համակարգումը։